Բարի երեկո բարեկամներ։ Արցախի հանրային հեռուստատեսության երեկոն շարունակում է քաղաքաշինության նախարարության շինհարթակ հաղորդումը։ Ես եւ գործընկերներս ողջունում ենք ձեզ։ Հաղորդման շրջանակներում մենք բազմից ստանդարտացել ենք հանրապետությունում իրականացվող համալիր շինարարությունների ընթացքին։ Այսօրվա եթերաժամին կանդրադառնանք Ստեփանակերտում եւ Ստեփանակերտն Արցախի շրջանների հետ կապող ճանապարհների շինարարության ընթացքին։ Մենք հիմա գտնվում ենք Առաքելյան փողոցում, նախկին ավտոներկման գործարանն է, այս փողոցը ստեղ մեծ քանակությամբ շատ տներ կամ մարդիկ են ապրում, Սարալանջ թաղամասն է եւ ճանապարհի վիճակը շատ վատ է եղել։ Նու որոշում ունենալ, որ այս ճանապարհը անպայման եւ այս գործարանի համար եւ ժողովրդի համար վերանորոգվի։ Կոշիկի ֆաբրիկայից մինչեւ թաղամասի սկիզբը։ Մնացածը մեր Արցախուղու միջոցներով վերանորոգվելա, խճապատվելա, հիմա նորմալ է։ Չարես փողոցն է այսօր, հիմա ուրիշ կազմակերպությունը աշխատում, ասֆալտապատվում է, այնտեղից դուրս են գալու, մտնեն Կալվարյան փողոցը։ Ինչ վերաբերում է մեր մանեն ճանապարհներին, Ստեփանակերտ Հադրութ ճանապարհի հատվածը 1 կիլոմետր 300 մետր կապիտալ վերանորոգված է, իսկ մնացած մասը փոսային նորոգումներ է կատարված։ Կատարվում է հիմա այսօր 2 կիլոմետրանոց Ստեփանակերտ Շուշի ավտոճանապարհի էլի կապիտալ վերանորոգում 2 կիլոմետր, մնացածներ էլի փոսային աշխատանքներ։ Արդեն վերջացած է ճանապարհը Մարդակերտ Վարդենիսը, այնտեղ մնացել է մոտավորապես մի 4.5 կիլոմետր, որը որ պրոբլեմներ կա, այս տարի երևի չասֆալտապատենք, հիմնականում վերջացած է։ Ինչ վերաբերում է քաղաքի եւ բակեր կա, որ այդ բակերն ենք աշխատում, խոսքը Իսակովի 4 հասցեում գտնվող այդ երկար շենքն է եւ Վազգեն Սարգսյան 25 այդ բակը, այ այդքանը այս տարի փաստորեն անելու են։ Աշխատանքները սկսվել է Գարնանից, կատարվել են գոյուղու անցկացում, կատարվել է սելավատարի անցկացում, մայթեզրերի կառուցումը կատարվել, հիմա կատարվում է այս պահին խճապատման աշխատանքները ավարտվել են, կատարվում է խոշորատիկ ասֆալտբետոնային ծածկի կառուցման աշխատանքներ։ Մոտավորապես 800 մետրի չափով է աշխատանքները, կավարտենք 10 օրից, կախված եղանակային պայմաններից։ Որակի հարցում մենք խնդիր չունենք, անմիջական
վերահսկողությունը կատարվում է մեր տնօրենի քարավան սպայի տնօրեն Հակոբ Հակոբյանի կողմից։ Անմիջապես ուշադրություն է դարձնում ցանկացած խնդրի որակի հարցում։ Քաղաքաշինության նախարարության համապատասխան տեխնաձորները վերահսկում են պատշաճ վերահսկողությունը։ Աշխատանքները կատարվում են բարձր որակի։ Գտնվում ենք Գարեգին Նժդե փողոցում, Մարտունի փողոցից մինչև 9-րդ դպրոց այդ տեղամասում։ Փողոցը գտնվում է շատ վատ ծանր վիճակում, կատարվում է խճապատման աշխատանքներ, բայց որակը մի քիչ բարձրացած։ Դուք ինքներդ կտեսնեք, որ աշխատում է եւ ավտոգրեյդեր, եւ աշխատում է մեր այս կատոգը մեծ, եւ ճանապարհը ճիշտ է, ասենք թե լրիվությամբ լավ է լինելու չէ, որովհետեւ ասֆալտապատ, իսկ այդ հնարավորությունը այսօր չկա։ Հիմնական անունն ժողովրդին հետի ամենից շատ անունն կնաբեր ժողովքի բողոքչին է։ Որովհետև հին շինարարությունն է, հին փողոցն է, ամեկ պլանով ոչ մի բան չկա։ Դրա հետի պատար դժվարության թեման կնգում, բայց նա ինքանով է ժողովրդը մեզանից շատ գողան։ Շատ լավ է վերասպարտանը, ապենո, լավոզ է վերասպարտանը, պիս պենը, պիս որում ալալ պենը, ես կանդված պենը ասալալ, հա, ու պենը ապրիկ վերասպարտանը, հա։ Ուրախ ենք, ադա սկական ես, ռուրում ասում ես, են չխեն ես, բողոքողը ես եմ մլալ, մեհեն ել ծզած շատ պահաստված, հում էլ չչարվում է, հում էլ հիմքը տրանը ասուս պահել։ Չէ, հասցի խայտարակ վիճակը լա մատաղեմ, ստղին հելը հել չէ, լապրին, շատ ապրին։ Մենք մին տեսանք աղշնգյացալ, այն տանայիմ խոսում է, ասում ենք է շատ աղշնգյացալ, հիչ քննական։ Չէ, ասում պահեցեց, շատ պահեն։ Ապրիկ։ Այսօրը եթերաժամը մոտեցավ ավարտին, մենք եթերում ենք երեքշաբթի օրերին։ Հիշեցնեմ, որ շինարարության մասին նորություններին կարող եք ճանոթանալ նաև քաղաքաշինության նախարարության պաշտոնական կայքից։ Իսկ մեզ հետ անմիջական կապ կարող եք հաստատել նաև Facebook-յան մեր էջի միջոցով։ Մնացեք խաղաղությամբ։